հակալություն պան վարչապետ ես ուզում եմ շարունակենք բյուջեի եկամուտների թեման, որ մենք 19 թվականին ունեցել ենք իրապես լավ տարի, ես այն կոչ եի ոսկե եւ դուք նո նշեցիք մոտավորապես 1 միլիարդ դոլարի հավելյալ եկամուտ ենք ունեցել, այսինքն ժողովուրդը գեներացել է շատ եկամուտ եւ բյուջեն նման աջողություն ունեցել, այսինքն խորտանը չի պլանավորել այդքան եկամուտ, բայց հետո չիլ պլանավորել դրա ծախսը Եվ որի արդյունքում մենք ունեցել ենք մեծ մնացորդ եւ ուզում եմ տալ հետեւյալ հարցը որ այս ճգնաժամի շրջանակներում կառավարությունը Հայաստանի ՀՆԱ-ի քանի տոկոսի չափով է պատրաստվում ֆինանսական աջակցություն ցույցաբերել Հայաստանի Հանրապետության եկամուտը կորցրած քաղաքացիներին եւ դրանով նաեւ գումարներ արկել տնտեսության մեջ որ տնտեսությունը շնչի այդուք նշեցիք որ սոցիալական կոլապս չկա կամ կա՞ հարցը կոլապս կա թե չկա այդ գոլապսը կարող է լինել կամ արդեն կա եւ եւ մյուսը ուի մեկ տարի առաջ մենք քննարկում էինք Լուսարար Հայաստան խմբակցության կառավարության կառուցվածքի տարբերակը որը merjվեց այդ տարբերակից փաստորեն ներքին գործերի նախարարությունը պատրաստում եք ստեղծել ազգային ամտանգության ծառայության հետ կապված դերբան չկա բայց ինչ որ խմորումներ կան Աս փյուլքի եւ Գյուատեսցիան նախարարության հետ կապվածելի իմը առաջարկները ես կարծում եմ հիմա ուժի մեջ են եւ ուզում եմ դեզ հարց տալ արդյոք չեք փոշմանել որ գյուատնտեսության նախարարությունը կրճատվել է ճիշտագործ արույթների իբր այլ նախարարության են փոխանցվել բայց կա շատ դժգոհություն որ աստեյության յուղով զբաղվող մարդու անունը ոչ մեկ չկի դի մի անգամ երիկի սինջերը լավ բան է ասել ասում են եվրամիության հետ խոսելիս ում զանգեմ եթե ով այդ մարտը հիմա գյուղատնտեսության նախարարության կամ գյուղի հետ կապված գյատեսյան հետ կապված մենք չգիտենք այդ ով այդ պատասխանատուն որ այդ մարտից բաներ պահանջենք էլի մոտավորապես այդ ձեու ձևակերպեմ բայց կարծում եմ որ յերևի թե կարծվածքի առումով այս մասով էլ վերանայելու կարիք կա ի՞նչ կարծիքի եք բացարձակապես չեմ ունի տեսում այդ կարծիքը որովհետև անուն ազգանունը կա Տիգրան Խաչատրյան հերրախոսի համարը ցավոք էս պահին համոզվացեմ դուք ունեք եւ մերն կարևունն այն է որ գյուղատնտեսությունը էկոնոմիկայի տնտեսական մաս է եւ շատ կարեւոր մաս եւ մենք գյուղատնտեսության հետ պետք է առաջվենք ընդհանուր տնտեսական հայտի շրջանակներում ես ցույց տվեք ասել ես չեմ ասում որ այս կարծիքը որ ասում եմ այն վերինացանի ճշմարտություն է

վերցրել ենք եւ որոշակի լուրջ մոդիֆիկացիաներին են ընתարկել եւ մենք ունենալու ենք բոլորովին նոր կառուցվածք, կա ասում եմ, եթե վերջում ողրզվի, որ լիարժեք գալիս ենք ձեր գաղափարին, ես դրանից ավելի լավ կզգամ, որովհետեւ կստացվի, որ մենք ինչքան էլ վիճում ենք, բանավիճում ենք, բայց այնու ամենայնիվ իրար լսելու եւ իրար ասացից ռացիոնալ հաթիկը վերցնելու կարողությունը չենք կորցրել, ինչի կապակցությամբ կարծում եմ կան լեշնա շնորհավորել եւ մեզ եւ ձեզ։ Հաջորդ խնդիրը սոցիալական կոլապս, ես այսօր վստահ եմ ասում Հայաստանի հանրապետությունում չկա։ Կան սոցիալական խնդիրներ, բայց սոցիալական կոլապս չկա, որտեւ եթե եթե լիներ, այսօր մենք դրա մասին կխոսեինք, ինչ վերաբերվում է ընդհանուր ինչքան ենք մենք պատրաստում ներարկել տնտեսությունը։ Մենք տնտեսության մեջ պատրաստում ենք ներարկել, ներարկել անսամանապակ քանակությամբ փող, բայց Եստեղ շատ հայեցակարգային կարևոր մտածում կա։ Մենք այդ փողը պատրաստվում ենք ներարկել ոչ թե որպես սոցիալական աջակցություն։ Մենք այդ փողը պատրաստվում ենք ներարկել որպես կապիտալ ներդրում, որպես աշխատանքի հնարավորություն։ Եվ այստեղ նույնպես մենք կարող են ունենանք հայեցակարգային բանավեճ, ինչը ելի չի նշանակում, որ ես մեր ասացը կհամարեմ բացարձակ ճշմարտություն, իսկ ձեր ասացը կհամարեմ բացարձակ ոչ ճշմարտություն։ Մենք հարգանքով ենք վերաբերվում բոլոր տեսակետներին, այդ թվում ձեր տեսակետներին, բայց մենք կարծում ենք, եւ իմ համոզմունքն է, որ մենք փողը ինչքան երկար ճանապարհով պատտենք, այնքան ավելի մեծ էֆեկտ ենք մենք ստանալու։ Տեսեք, մենք կա ճանապարհ բաժանել այդ փողը մարդկանց։ Մենք ասում ենք, ոչ, մենք 100 հատ նոր նախագծենք, ստեղծում Որպեսզի 100 հատ նոր նախագծի վրա մարտիկ աշխատեն, ի միջալոց ես ասելով քրթական, մի քիչ քրթական, մշակութային, սպորտային եւ առողջապահական եւ կներ նաե ընդհանակառուցվածքային։ Հիմա մենք քննի ենք դեր ասել ենք նախոր տարի որ 500 կիլոմետր ճանապարհ են կառուցելու։ Հիմա եթե ըստ որ Հայաստանում ներուժ կա ոչ թե փողի քննի, այլ ֆինանս բանի, ընկերությունների Ավելին յուրացնելու, ավելին իրացնելու հնարավորություն կա, մենք ավելին կանենք։ Մեր հայցակարքային դիրքորոշումը դա է, որ մենք պետքა ոչ թե մարդկանց փող բաժանենք, մենք պետքა մարդկանց աջակցենք, որเปզին նրանք աշխատեն եւ աշխատանքով իրենց ապրոստը վաստակեն ոնակ կներեք ուղակի 30 վայրկյան, ասեն կարող է հարցնի, չէ՞, եւ հնչու, հնչում է այդ հարցը։ Բայց ինչի Ճապոնիայի կառավարությունը օրինակ այս կորոնավիրուսի պայմաններում իր քաղաքացիներին բաժանումա չգիտեմ, ինչքան դոլար, 500 հազար, շատパス պատճարով, պատ որտեղ Ճապոնիայում քանդած ճանապարհ չկա։ Շատパス պատճարով, պատ որտեղ Ճապոնիայում քանդած դպրոց չկա։ քանդած հիվանդանոց չկա։ Եթե մենք ասում ենք, ոչ եկեք եկ այդ գումարը բան անենք, աղպի մեջ կորած չի։ Մենք այսօր մտածում ենք, ասում ենք ցույց տونم, կարողանա։ Ամբողջ Հայաստանը աղպիտակ կորած է։ Եկեք եկ, այդ եկ, թողը ծախսենք այնպես, որ ասենք, ժորջ ջան, եկեք եկ, աղբը հավաքենք եւ դրա դիմաց վաստակենք։ Էլեմ ասում, ստեղ կա հայեցակարգային գույսը՝ թուրը բռննա, տանդերցու։ Ես չեմ ասի, որ մեր ասածը 베րինացյանի ճշմարտությունն է եւ ծեր ասածը գիտեք բանա։ Ներքին աճանի նույնիսկ ճշմարտություն։ Ոչ, մենք հարգանքով ենք վերաբերվում, բայց մեր մտածումը ունենք այդ հարցում եւ ուզում ենք եւ կրում ենք պատասխանատվությունը մեր մտածման առանց։ Շնորհակալ եմ։ Արցական։ Շնորհակալ եմ, պարոն Վարչապետ։ Լսեք, իրականում այդ թերել շատ մեծ ճշմարտություն կա, ինչ որ դուք ասում եք, բայց մեր ասած ոչնչն է։ Մենք ասում ենք, պետական բյուրոկրատիան շատ մեծ է պրոբլեմ ենք ունեցել թիրախավորման վրա եւ այո մարտիկ պետք է մտածենք ոնց իրancs աշխատանքով ապահովենք եւ դրանով նան կկամ ուտ վաստակեն բայց ամենամեծ խնդիրը որ էստեղ ցակումը դա ժամանակն է այսինքն մենք այդ ընթացքում կորցում ենք ժամանակ ու հազարավոր ընտանիքներ չի դեմ մեկին գնում են ասեն վարձը չես տվել դու սալ ու են մեկ ինչի ամեկը ինչ որ խնդրումա խնդրեր են առաջանում եւ այս արումով առաջադեմ փորձ կա այդ փորձը ուսուասիության հիմա վրա ենք ասում որ այն Ամ, ամենազարգացած երկրներն են որ բյուրոկրատիա քիչ ունեն, ելի մտածել են որ դա ժամանակա տաներ ու եւ փորձել են ուղագի մարտկանց աջակցել, այդ մարտիկ ծածեն, այդ փողի կեսն ներ հարկերի տեսքով հետაგալու կառավարությանն է, է պան վարչապետ։ Իսկ այսինքն ստեղ ամեն ասածի տրամվան չնու։ Ձեներա տրամվանական, բայց այդ, տեսեք, 5-րդ ամսվա մեջ ենք։ Ձեր ասած կապիտալ շինարարությունների տենդերները արված են։ Դեռ ոչ։ Այսինքն, տեսեք, ժամանակը մեծ խնդրեմա է այստեղ առաջացնել, որը մինչև գնան արտագնա աշխատողները ներգրավեն այս դպրոցների, բան հոսպիտալների, իգեմ ճանապարհների շինարարության վրա, ժամանակը գնում է, բայց այդ մարդիկ պետք է ընդհանրապես ապրեն։ Այսա մեր առաջարկի մեխ է, լինի։ Շնորհակալություն։ Տենդերները մի մասը հայտարարված ա, մի մասը կհայտարարվի, բայց այդ հանրահայտ խնդրը, ես չեմ հերքում, որ մենք տեմպի ժամանակի խնդիր ունենք։ Բայց հիմա դուք օգնեցիք, որ իսկ երկրորդ ամսում Ես ձեր հարցին ավելի ամբողջական պատասխան եմ։ Տեսեք, դուք խոսում եք գյուղատնտեսության նախարարության մասին, չէ՞։ Եվ մենք այսօր ունենք գյուղատնտեսության վարկաորման խնդիր։ Մենք գյուղատնտեսության նախարարությունը, էկոնոմիկայի նախարարության հետ համատեղ որոշումը կայացրել ենք, եւ ինչ են կարել։ 6 միլիարդ դրամ, որ պիտի ճաշքենք գյուղացիների մեջ որպես 0% ով եւ արտոնյալ վարկեր տվել ենք բանկային համակարգին ինչի նայում ձեր ասածի պատճառը որովհետեւ մենք գինենք որովհետեւ եթե թողենք բանը вороշումների կառացումը գյուղատնտեսության կամ որևէ կամ, կամ կառավարության կամ վարչապետի աշխատակազմի վրա դա 5 անգամ ավելի երկար է տևելու եւ մեր 6 միլիարդ տված գումարը 20-30 օրում սպառվել է երեք որոշում են կածրել եւս 2 միլիարդ ենք տալիս այսինքն գործնականում ձեր ասածի մի հատվածը այնտեղ որտեղ դա հնարավոր է մենք իրականացնում ենք Եվ ելի եթե դուք տեղեր գիտեք, որ կոնկրետ այս մեխանիզմը հնարավոր է ban անել, աշխատացնել մեծ հաջողությամբ։ Եվ արագությանը դեքա պատ ձեր ասածը, այո, ընդունում եմ, ծախողման մասին, մեր ամենամեծ ծախողումը արագություններն են, որ մենք չենք կարողանում մեծ ցանկացած արագությամբ մեր փողերը դեպ հասցնել, դարձնել կապիտալ շինարարություն, կապիտալ ծախս եւ արդյունք։ Այո, ես դա ընդունում եմ։